Ձեր այս վիդեո ցավը մասին խոսենք, համաշխարհային պատմական մտածելակերպության բանը ստացված է, գիտեք ինչի մասին է խոսքը, այն որքանով է տեսլականը իրականանալի ապագան հայկական։ Նախ ուզում եմ ողջունել այս մեծ նախաձեռնությունը, որ արդեն գրեթե 2 տարի շարունակվում է իր բջիջներով ստեղծվելով եւ այսօր առաջին անգամ այսպիսի համաժողով գումարելով, նաեւ ներառելով Սփյուռքի մեր հայրենակիցներին, բոլոր տեսիլներն իրականանում են ի վերջո նպատակադրումով եւ նրա ետևից գնալով։ Այս համաժողովն էլ բացառություն չէ, այսպիսի համաժողովներ կարող են գումարվել, շատ գումարվել, բայց հատկապես մեր այսօրվա պայմաններում կարևոր ազդակը բոլորիս համար վերստին մտածելու, խորելու, ոչ միայն անտեսանելի ապագայի մասին, այլ հատկապես մեր ներքան կառուցելու մասին, որովհետև գիտեք, անցյալում ապրելը, անցյալի մտքով ապրելը շատ հեշտ է, որովհետև այնտեղ պատասխանատվություն չունես։ Նույն կերպով հեշտ է ապրել ապագայով, որովհետև դարձյալ տեսանելի չէ պատասխանատվության չափը։ Դժվարությունը ապրելը ներկայում է, եւ այդ ներկայի միջից կառուցելն այն ինչ որ գալիքն է։ Եվ ինչ որ այսօր անելու ենք, վաղն են քաղելու պտուղները։ Մենք այսօր ուղղակիորեն բազմաթիվ մարտահրավերների առջև ենք եւ բնականաբար ամենամեծ մարտահրավերը մեր անվտանգային կյանքն է, անվտանգությունն է, մեր հայրենական կյանքի կամ հարցի ընդհանրական իմաստով կարևորագույն բաղադրիչը Արցախի հարցն է, մեր բնակչության ժողովրդագրական իրավիճակն է եւ այս իմաստով նաեւ Սփյուռքի ներգրավվածությունը։ Ես միշտ զարմանքով ինքս ինձ համար բացականչել եմ այսպես, որ ինչպես կարող ենք մենք այսպիսի մեծ ներուժ ունեցող ժողովուրդ լինելով գտնվել այսպիսի իրավիճակում։ Սա նշանակում է, որ մեր ունեցած ամբողջ, եթե չասեմ ամբողջ, գոնե այդ ներուժի պոտենցիալի մի հսկայական մասը ոչ միայն չեն օգտագործել լավագույնս, այլ թույլ տվեք ասել, նա մսխել ենք, եւ ես հիմա չեմ ուզում դրա վրա կենտրոնանալ, այլ հնարավորությունը տեսնել այս միջոցով վերստին մեզ համար այդ մարտահրավերների դիմաց կառուցել այն քայլերը, հաջորդական այսպես գործողությունների ծրագիրը, որոնք մտքից են ծնվելու, եւ նաեւ հանձնառությունը, թե ինչպես ենք իրականացնելու։ Իսկ հասան այս համաժողովի քննարկման նյութը այն բանը, թե կար տարիներ չեն ունեցել թիրախներ նպատակային, չենք դառնալ արժեր նպատակ, օրինակ որ 10 միլիոն հայության խնդիրն է Արցախի հարցը, անվտանգային, կրթական եւ այլն։ Եվ հիմա ինձ հետաքրքրում է, դուք ունեք ձեր արժեր ապագա հայկականի այդ ընդդված նպատակներա, ո՞րն է լինելու մեր գլխավոր նպատակը եւ ամենակարևորը ինչպես հասնել դրան։ Շատ բարդ հարց է, եւ այո, բոլոր հասարակությունները, պետությունները, համայնքը, ընտանիքը ամենափոքր միավորից մինչև ամենամեծը ձախողվում են կամ հաջողվում են նպատակի սահմանումից կամ նպատակի գոյությունից կամ չգոյությունից։ Եվ այս իմաստով, եթե այս բոլոր մարտահրավերները ամբողջացնեմ, մեզ համար կարևոր է ուժեղ ազգային նկարագրով ինքնությամբ պետությունը։ Բոլոր հարցերի լուծումը պետականությունն ու պետությունն է։ Մենք մասնավոր ջանքեր կարող ենք ներդնել այս կամ այն ձևով։ Ինչպես տեսնում եք մեր կյանքում, այստեղ այս դահլիճում մարդիկ են, ովքեր իրենց անձնական, անհատական ջանքերով ստեղծում են, արարում են եւ այլն, եւ այլն, բայց մենք գտնվում ենք ամենածանր վիճակում։ Սա պարադոքս է, ուղղակի չի համապատասխանում իրականությանը։ Ուրեմն գաղտնիքը ուժեղ պետություն ստեղծելն է, մրցակից, մրցունակ պետություն ստեղծելն է, մրցունակ պետություն, արժեքներով պետություն։ Ամեն ինչի հիմքը արժեքներն են եւ այդ արժեքներից բխած նպատակի սահմանումը։ Եթե չեմ երկարի պարզապես, օրինակ կարող եմ տալ, 13-րդ դարում, երբ մենք պետականություն չունեինք, մեկ մարդով եւ մեկ վանքով, մեկ դպրոցով 300 տարի շարունակաբար հայոց կյանքը շարունակվեց կրթական օջախներով եւ ես խոսում եմ Մխիթար Գոշի մասին։ Հիմա անցյալի սա վերատեսությունն է ինձ համար, գնալու այդ խորքերը հասկանալու, մեր նման մի սուարյուն ունեցող մարդիկ ինչպես են արել, իմ հայրերը ինչպես են վարվել, ինչ գործիքներ են ստեղծել, ինչ մտքով, եւ
ինչ հիմքերով, հիմքը ամենակարևորն է։ Երբ որ մենք խոսում ենք այսպես տեսականորեն լավ պետության մասին եւ սահմանումներ չենք տալիս, թե որն է այդ լավ պետությունը, դա ձախողումը, դա աննպատակ նպատակը, այնտեղ ոչինչ չկա, գոյություն չունի, սա նշանակում է պարզ լավագույն դեպքում շատ փող աշխատել եւ վերջ, ոչ պատասխանատվություն եւ ոչ հանձնառություն եւ ոչ էլ առաջնորդություն։ Սա մեծագույն հարցն է եւ տեսեք, ես շատ եմ այս օրինակը բերում, Թեոդոր Ռուզվելտը իր բանախոսություններից մեկում Լուվրի համալսարանում ինձ համար շատ տպավորիչ այս բանաձևային արտահայտությունը արել։ Անհատների, անհատները կարող են փոխել իրենց շուրջի որակը, իրենց շուրջը գտնվող մարդկանց որակը, բայց հասարակական կյանքի որակը, ազգային, պետության կյանքի որակը փոփոխողը նրա կառավարիչներն են, այսինքն ինչպիսի որակով են, այդպիսի որակ ունի նաև պետությունը։ Հետևաբար ամեն ինչի հիմքը ինձ համար հոգևոր բարոյագիտական արժեքային դաշտում է գտնվում եւ այնտեղից պետք է բխեն նաեւ մեր նպատակները, ինչպիսին ենք ուզում տեսնել մեր կյանքը, մեր պետությունը։ Բնականաբար մարդ չկա, որ ուզում է տեսնել տկար, խեղճ, մուրացիկ պետություն, չի ուզում տեսնել անարժանապատիվ քաղաքացիներ, անազատ քաղաքացիներ, արդարության դեֆիցիտ եւ այլն, եւ այլն, եւ այլն, ես կարող եմ անընդհատ շարքը շարունակել։ Հետևաբար այդ նպատակի սահմանումն է եւ ուժեղ պետականության հիմք ունենալ, ուժեղ պետականությունը որպես գաղափարաբանություն, որի հիմքում գտնվում են արժեքներն ու հոգեոր եւ բարոյագիտական դաշտը։ Սրբազան, տեսեք, ինչպես կարելի ապագայի մասին խոսել, երբ ներկան խախտված է, ներկան անգամ բաղբաղորեն չգիտենք ինչ լինելու, անորոշ։ Ես քիչ առաջ դրա մասին եմ ասում, որ Դյուրինը մնալ անցյալի հիշողության մեջ, փառաբանել, գովաբանել անցյալը, չսովորելով ընդ որում։ Երկրորդ, նաև Դյուրինը խոսել է անորոշ ապագայի մասին, երազների տեսիլքների, եւ սակայն շատ չափազանց դժվար է կրել այսօրվա պատասխանատվությունը։ Այդուհանդերձ դա մեզ չի երբեք մեզ երբեք չի սահմանափակում չերազելու եւ տեսիլքը չձևավորելու նպատակ չսահմանելու մասին։ Այո, մենք այսօր պետք է արցանագրենք ներկայի խնդիրները, մարտահրավերները, մեկիկ-մեկիկ արցանագրենք այդ բոլոր մարտահրավերը եւ ազնվորեն, ինչպես Սուրգիրքն ասում է, հոգեոր մերկանալով արցանագրենք այդ բոլոր, չվախենանք, ոչ մի կերպով չվախենանք եւ պատասխանատվության ստանձնում ունենանք ներկայի համար այդ տեսիլքը իրականացնելու մեր ապագայի ինչպիսին, որ մենք մտածում ենք, որ պետք է որ լինենք։ Եվ սա, ես կարծում եմ, չափազանց դժվար, բայց միևնույն ժամանակ անմատչելի չէ։ Եվ նաև ցանկանում եմ շեշտել, որ մեզ համար ներկայի մեջ, ներկայի այս պատասխանատվության, այս բարդ իրավիճակը նաև մեծագույն հնարավորությունը նոր երկիր կառուցելու, նոր կյանք կառուցելու այն իմաստով, որ մենք գտնվում ենք խնդիրների մեջ եւ գիտենք այդ խնդիրը, որտեղից են գալիս, ինչպես են գալիս, այսօր ինչպես են ծնվել, այդ բոլորը իսկապես մեր կյանքից անցկացնելու, սովորելու այդ բոլորը, սովորել ոչ միայն ուղղակի հպանցիկ խոսելու դրանց մասին եւ հանձնառություն անելու, այդ մեծ հնարավորությունը օգտագործել, նոր կյանք կառուցել, նոր երկիր կառուցել, այն բոլոր խնդիրները, որ մենք այսօր ուսամբարձ ունենք։ Հարցեր։ Իսկ այսօրվա քննարկումները ինձ պատմական պատասխանատվության մասին են։ Մենք արդեն ապրում պատմական պատասխանատվության տիրույթում եւ այսօր կարծում եմ ժամանակից շեղված կամ ժամանակավրեպ հարց չէ, որ արծարծված է, եւ այո, յուրաքանչյուր ես եւ ընդհանրական իմաստով ունենք այդ պատմական եւ տրված պատմական պատասխանատվություն, եւ նորից եմ գրկում, այդ հնարավորություն ունենք այդ պատասխանատվություն ստանձնելով նոր կյանք կառուցելու։ Հարերար նոր բարախեն, իր ելույթում ասաց, որ մենք 30 տարի ինքնուրույն որոշումներ, այսինքն դրանից առաջ է նաև, ինքնուրույն որոշումներ չեն կացրել, այսինքն մեր փոխարեն այդ որոշումները կայացրել են ինչ-որ աշխարհակահաղթական կետերում, հա։ Հիմա մենք հասել դա մեր ձեռքում է, թե չէ։ Ուրիշի մեջ ջան, ես այո, մենք միշտ մեր որոշումների տերը պիտի լինենք եւ անընդհատ օրինակներ են գալիս իմ մտքին։ Ես չեմ ուզում երկարել, բայց օրինակները պիտի տամ
Երբ որ պատերազմից հետո երկու մեծ պետությունների դեսպանատների ներկայացուցիչներ, մեկը դեսպան, մեկը ռազմական կցորդը Աթաշեն հանդիպում ենք ունեցել իրենց նախաձեռնությամբ եւ խոսել ենք մեր իրավիճակի մասին, ես մի հարց եմ տվել իրենց։ Ասելով որ եթե Հայաստանը, Արցախը, հայ ժողովուրդը ընդհանրապես վերանա ձեր կյանքից ինչ կփոխվի։ Իրենք ազնիվ ասել են պատասխան, մեկը ազնիվը պատասխանել, մեկը ոչ, մեկը դիվանագիտությունը արել եւ ես ասել եմ սահմանափակվի, որովհետեւ դա ճիշտ չէ։ Մեկը ազնիվը ասել է եւ երկրորդն էլ ի վերջո, որ ոչ մի բան չի պակասի ըստեյության, ոչինչ չի պակասի, ոչ իրենց կենցաղավարությունից, ոչ իրենց ստանալիք աշխատավարձից, ոչ իրենց նյութական պայմաններից, միջոցներից, ոչ էլ երկրի աշխարհագրական դիրքից, ոչ մի բան չի պակասի։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնել եւ ասել եմ, որ ժամանակին, երբ մեզ ցեղասպանում էին, աշխարհը մեզ կոչեց լքված, abandoned nation, լքված, մոռացված ազգ։ Մեզ համար կոնցեպտը դա պիտի դառնա մոռացված ազգնում, չմոռանալով բարեկամների, ուժեղ դաշինքների եւ այլն եւ այլն, բայց մեզ ներսի կյանքն է պետ փոփոխել։ Մոռացված ազգ լինելը դրա մասին է, ոչ թե հույսը դնել սրան նրա վրա եւ թելադրվել, այլ փորձել դառնալ թելադրող, պայմաններ ստիպող թելադրող, գործող։ Մեզ ասում են հնարավոր չի, ես ասում եմ հնարավոր է։ Հնարավորությունն ու անհնարությունը անելու եւ չանելու մեջը տարբերությունը այդ փոքրիկ տարբերությունն է։ Ինչպես ես վերաբերվելու, ինչպես ես նպատակ սահմանելու եւ ինչպես ես գործելու։ Ամեն ինչ հնարավոր է, անհնար ոչինչ չկա աշխարհում։ Եվ մանավանդ այսպիսի ներուժ ունեցող ազգի համար անկարելի է, որևէ արգելք չի կարող լինել։